ՆԱՏՕ-ն հավաքական անվտանգության և պաշտպանության կազմակերպություն է։ Կարծիք կա, որ այն ստեղծվել է Խորհրդային Միության սպառնալիքին դիմակայելու համար, սակայն դա իհարկե շատ պարզունակացված պատկերացում է։ Իրականում ՆԱՏՕ-ն ստեղծվել է մի քանի սպառնալիքի դիմակայելու համար։ Առաջինը դա Երկրորդ համաշխարհային պատերազմից հետո Եվրոպայում ստեղծված իրավիճակն էր։ Մի կողմից Եվրոպան բավականին տուժել էր պատերազմից, կային բավականին մեծ թվով փախստականներ, մյուս կողմից եվրոպական երկրներում աճում էր նացիոնալիզմը և միլիտարիզմը, մյուս կողմից Գերմանիան բաժանվել էր երկու մասի և սկսում էր ձևավորվել Խորհրդային Միությունը։ Մի հետաքրքիր ասացված կա ՆԱՏՕ-ի բուն նպատակի մասին, որը ձևակերպել է ՆԱՏՕ-ի առաջին գլխավոր քարտուղարը։ Այն հնչում է այսպես. ամերիկացիները ներսում, ռուսները դրսում, իսկ գերմանացիները ներքևում։ Դա իհարկե կիսակատակ ձևակերպում է, բայց բավականին ճշգրիտ արտահայտում է այն ժամանակվա տրամադրությունները։ Եվրոպային անհրաժեշտ էր ՆԱՏՕ-ին ներգրավել Եվրոպայի անվտանգության և պաշտպանության գործում, գերմանացիներին պահել այնպիսի վիճակում, որ նրանք չունենային ռազմական մեծ ուժ և սպառնալիք չներկայացնեին Եվրոպայի մնացած մասի համար և դիմակայել Խորհրդային Միության կողմից նոր ձևավորվող սպառնալիքին։ ՆԱՏՕ-ն ստեղծվեց հետզհետե։ Սկզբում ստեղծվեց Արևմտյան միություն կոչվող մի փոքր միություն, որը հիմնված էր Ֆրանսիայի, Անգլիայի և Բենիլյուքսի երկրների համատեղ հավաքական անվտանգության մոդելի վրա։ Մի քանի տարի անց Արևմտյան Եվրոպայի վերոնշյալ պետությունները սկսեցին բանակցել Միացյալ Նահանգների և Կանադայի հետ, ինչպես նաև սկանդինավյան երկրների հետ, և այդ ֆորմատը սկսեց տարեցտարի ընդլայնվել։ 1949 թվականին ստորագրվեց Հյուսիսատլանտյան պայմանագիրը և հիմնադիր անդամներն էին Բենիլյուքսի երկրները, Ֆրանսիան, Միացյալ Թագավորությունը, Միացյալ Նահանգները, Կանադան, սկանդինավյան երկրները և հետագայում եղավ ընդլայնում։ Օրինակ 55 թվականին Միացյալ Նահանգների և Միացյալ Թագավորության բանակցությունների շնորհիվ Թուրքիան և Հունաստանը դարձան ՆԱՏՕ-ի անդամ։ Եվ դա հետաքրքիր էր այնքանով, հատկապես Հայաստանի տեսանկյունից, որ այդ երկրների միջև եղած դարավոր թշնամանքը և հակասությունները դրանով փորձեցին մեղմել և կանխել նրանց միջև հնարավոր պատերազմը։ Դա նույնպես հարթ չընթացավ, քանի որ մի պահ Հունաստանը դուրս եկավ ՆԱՏՕ-ի ռազմական ստրուկտուրայից 74 թվականին Թուրքիայի կողմից Հյուսիսային Կիպրոսի գրավումից հետո, սակայն հետագայում Հունաստանը վերադարձավ ՆԱՏՕ։ Հետաքրքիր է նշել Ֆրանսիայի գործոնը այս պատկերում։ Ֆրանսիան 57 թվականին սկսեց ինքնուրույն քաղաքականություն վարել։ Շարլ դը Գոլը մտավախություններ ուներ, որ ՆԱՏՕ-ում դոմինանտ դիրք են գրավում Միացյալ Նահանգները և Միացյալ Թագավորությունը։ Նա ՆԱՏՕ-ին ուղղեց մի նամակ, որտեղ նա խնդրում էր, որ Միացյալ Նահանգները, Միացյալ Թագավորությունը և Ֆրանսիան ունենան հավասարազոր, հավասար իրավունքներով ինչ-որ եռակողմ մեխանիզմ։ Պատասխանը ակնհայտորեն նրան չգոհացրեց և այդ ընթացքում նա որոշեց, որ պետք է զարգացնի Ֆրանսիայի անկախ միջուկային ունակությունները։ Ֆրանսիան ՆԱՏՕ-ի նավատորմից դուրս եկավ ինչ-որ մի պահի, իր օդային կարողությունները ինչ-որ մի պահի հանեց և 66 թվականին հայտարարեց, որ դուրս է գալիս ՆԱՏՕ-ի ռազմական ստրուկտուրայից։ Դա փոքր-ինչ անսպասելի էր ՆԱՏՕ-ի համար, թեև տարիներով ընթացող գործընթաց էր Ֆրանսիայի համեմատաբար անկախ քաղաքականությունը, և արդյունքում ՆԱՏՕ-ն հափշտապ որոշում ընդունեց ՆԱՏՕ-ի կենտրոնակայանը տեղափոխել Ֆրանսիայից Բելգիա, թե քաղաքացիական և թե ռազմական կենտրոնակայանը։ Եվ ինչպես գիտենք, ՆԱՏՕ-ի ներկայիս քաղաքացիական կենտրոնակայանը գտնվում է Բրյուսելում, իսկ ռազմականը Մոնս քաղաքում։
Եվ քանի որ այդ որոշումը շատ հապշտապ էր, գտնվեց մի հին հիվանդանոցային շենք, որ այնքան էլ հարմարավետ չէր, եւ մինչեւ մի քանի տարի առաջ ՆԱՏՕ-ի կենտրոնականը այդ հին նախկին հիվանդանոցի շենքում էր։ Հիմա ՆԱՏՕ-ն տեղափոխվել է նոր շենք։ ՆԱՏՕ-ն մի քանի էտապ է անցել եւ յուրաքանչյուր էտապում ՆԱՏՕ-ն դիմակայել է տարբեր բնույթի սպառնալիքների եւ մարտահրավերների։ Առաջին էտապը դա հենց Խորհրդային Միության սպառնալիքն էր, երբ Խորհրդային Միությունը 48 թվականին Չեխոսլովակիայում տեղի ունեցած իրադարձություններից հետո սկսեց մեծացնել իր դիրքը այդ սոցիալիստական ճամբարում, այդ ժամանակ ՆԱՏՕ-ի բուն մարտահրավերը հենց Խորհրդային Միության դեմ պաշտպանությունն էր։ Սակայն մի քանի տարի հետո դա փոխվեց այսպես կոչված դետանտով։ Դետանտը դա մի էտապ էր, երբ Խորհրդային Միության եւ Վարշավայի պակտի, որը արդեն ձևավորվել էր միջև տեղի ունեցած դիմադրությունը, փոքրինչ նվազեց եւ նրանց միջև սպառազինությունների մրցավազքը ավելի հանդարտվեց։ Որոշվեց, որ սպառազինությունները պետք է հասցվեն այն մակարդակին, որ դիմակայեն Վարշավայի պակտից եկող սպառնալիքին, սակայն ոչ ավելին։ Պետք է պահել որոշակի մակարդակի վրա։ Իհարկե արևմուտքին մտահոգում էր այն, որ Խորհրդային Միությունը ստեղծել էր միջուկային զենք։ Նրանց մտահոգում էր նաև մի շարք այլ իրադարձություններ, օրինակ Կորեայում ընթացող իրադարձությունները, Վիետնամում ընթացող իրադարձությունները, եւ ՆԱՏՕ-ն ընդունեց մի ռազմավարություն, որի համաձայն ՆԱՏՕ-ն իրավունք կունենար օգտագործելու միջուկային զենք Խորհրդային Միության դեմ, եթե վերջինս կիրառեր միջուկային զենք։ Հետո արդեն ավելի ուշ այդ լարվածությունը սկսեց տարբեր փուլեր ունենալ։ Ժամանակ առ ժամանակ այն ուժգնանում էր եւ ժամանակ առ ժամանակ այն թուլանում էր։ Օրինակ 70-ական թվականներին այն թուլացավ եւ ՆԱՏՕ-ի եւ Խորհրդային Միության միջև սկսեցին ընթանալ բանակցություններ։ Հետաքրքիր է նշել, որ ինչ-որ մի պահի Խորհրդային Միությունը ուզում էր դառնալ ՆԱՏՕ-ի անդամ, սակայն ՆԱՏՕ-ն մերժեց այդ դիմումը քննարկել։ Եվ այսպես, ինչպես գիտենք, սկսվեց պերեստրոյկան, Գորբաչովի ժամանակ սկսվեցին բանակցություններ, ստորագրվեցին մի շարք միջազգային համաձայնագրեր, որոնք ուղղված էին այդ սպառազինությունները պահելու որոշակի մակարդակի վրա կամ դրանք կրճատելու։ Եվ դա նույնպես օգնեց լարվածության թուլացմանը, որից հետո Խորհրդային Միությունը փլուզվեց եւ Սառը պատերազմը թվում էր, թե ավարտվեց։ Սառը պատերազմի ավարտից հետո շատերը այն կարծիքին են, որ ՆԱՏՕ-ն կորցրեց իր նշանակությունը, սակայն դա այդպես չէ, որտեղ ՆԱՏՕ-ն միշտ կարողացել է ցուցաբերել ճկունություն եւ վերագտնել իր համար նոր առաքելություն, որը դիմակայում էր այդ պահին Եվրատլանտյան տարածաշրջանում եւ ավելի ուշ նաեւ ավելի լայն տարածաշրջաններում ձևավորվող անվտանգության ու պաշտպանության մարտահրավերները։ Խորհրդային Միության փլուզումից հետո նախ եւ առաջ սկսվեց այն տենդենսը, որ պետք էր օգնել հետսոցիալիստական երկրներին, որպեսզի նրանք ժողովրդավարությունը հզորացնեին եւ 99 թվականին ՆԱՏՕ հրավիրվեցին Հունգարիան, Չեխիան եւ Լեհաստանը, որոնք սիրով ընդունեցին այդ հրավերը։ Տարբեր երկրներում ՆԱՏՕ-ին միանալը տարբեր գործընթաց է ունեցել։ Որոշ երկրներում տեղի է ունեցել հանրաքվե։ Օրինակ Հունգարիայում տեղի ունեցավ հանրաքվե։ Բոլոր երկրները չէ, որ միանշանակ են այդ գործընթացով անցել։ Օրինակ Իսլանդիայում դեռ ՆԱՏՕ-ի ձևավորման առաջին տարիներին, երբ Իսլանդիա միացավ ՆԱՏՕ-ին, տեղի ունեցան մի շարք ցույցեր։ Բոլոր իսլանդացիք չէ, որ ցանկանում էին միանալ ՆԱՏՕ-ին։ Տարբեր երկրներում տարբեր է եղել այդ աջակցության աստիճանը։ Սլովենիայում նույնպես եղավ հանրաքվե, որոշ երկրներում եղել է 80%, որոշ երկրներում եղել է 60%, սակայն հիմնականում բոլոր երկրներում դա ընդունվել է։ Այն բանից հետո, երբ ՆԱՏՕ-ն սկսեց ընդլայնվել,
Այդ մասին նույնպես կան տարբեր տեսակետներ։ Օրինակ Գորբաչովը իր հիշողություններում գրել է, որ կար համաձայնություն իր եւ արևմտյան պետությունների միջև, որ ՆԱՏՕ-ն չի ընդլայնվելու, որ ՆԱՏՕ-ն չի ընդգրկելու նախկին սոցիալիստական երկրներին։ Օրինակ, որ բալթյան երկրներ չի հասնելու, այդ հարցի վերաբերյալ տարբեր փորձագետների վկայությունները հակասական են։ Նույնիսկ ամերիկյան փորձագետներ, ովքեր գտնում են, որ ՆԱՏՕ-ի ընդլայնումը դա լարեց մի կողմից ՆԱՏՕ-ի, մյուս կողմից Խորհրդային Միության եւ հետո Ռուսաստանի հարաբերությունները, եւ կան այնպիսի փորձագետներ, որ շեշտում են, որ երբևէ արևմտյան երկրները խոստացել են ՆԱՏՕ-ին, որ իրենք ինչ-որ մի պահի կկանգնեցնեն իրենց ընդլայնումը։ Այդ ընդլայնումը սկսելուց հետո սկսվեցին Բալկանյան պատերազմները։ Բալկանյան պատերազմների ժամանակ ՆԱՏՕ-ն կրկին անգամ վերագտավ իր առաքելությունը, ինչպես գիտենք, նախկին Հարավսլավիան փլուզվեց, այնտեղ Բոսնիայում շատ ծանր հակամարտություն տեղի ունեցավ, արևմտյան երկրները միջամտեցին, ռազմական ինտերվենցիա տեղի ունեցավ եւ որի արդյունքում կնքվեց Դեյտոնի համաձայնագիրը։ Այդ միջամտությունը ղեկավարվում էր ՆԱՏՕ-ի կողմից եւ որից հետո ՆԱՏՕ-ն ուներ այնտեղ առաքելություն երկար տարիներ, որից հետո ՆԱՏՕ-ն այդ առաքելությունը հանձնեց Եվրամիությանը։ Դեյտոնի համաձայնագիրը եւ երկրների այդպիսի քարտեզի ձևավորումը, հատկապես Բոսնիան, որպես մուլտիէթնիկ, բազմաէթնիկ պետություն շատ հակասական է մինչև հիմա դրա վերաբերյալ եւ դրա մնայունության եւ կայունության վերաբերյալ կան շատ տարբեր տեսակետներ, մենք իհարկե չենք խորությամբ անդրադառնա այդ հարցին, որից հետո արդեն սկսվեց Կոսովոյի հակամարտությունը։ Նախկին Հարավսլավիայի տարածքում հակամարտությունները ունեին մի առանձնահատկություն, որ նրանցում կար էթնիկ բնաջնջման վտանգ։ Այդ տարիներին, ինչպես մենք տեսել ենք, Սերբիան որոշակիորեն դեմոնիզացվեց եւ միջազգային հանրությունը, մասնավորապես արևմտյան երկրները, իրենց պարտավորված էին զգում օգնել բոսնիացիներին, Կոսովոյի ալբանացիներին էթնիկ բնաջնջման վտանգից նրանց զերծ պահելու համար։ Իրականում ամեն ինչը շատ ավելի բարդ էր, քանի որ այդ երկրներում պատերազմական հանցագործություններ տեղի ունեցել բոլոր ուժերի կողմից եւ բոլոր ուժերը ներգրաված են եղել, սակայն իհարկե տարբեր չափերով եւ այդտեղ իհարկե վճռորոշ է հանդիսացել հենց ազգային ինքնորոշման հարցը Կոսովոյում, սակայն դա փաթեթավորվեց որպես էթնիկ բնաջնջումից բոսնիացիներին եւ Կոսովոյի ալբանացիներին զերծ պահելու առաքելություն։ Ռազմական միջամտությունը ՆԱՏՕ-ի կողմից, որը տեղի ունեցավ 99 թվականին, ՆԱՏՕ-ի անվտանգության խորհրդի կողմից չհաստատվեց, ինչու չհաստատվեց, որտեղ ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի անդամ է հանդիսանում Ռուսաստանը, որը իհարկե Սերբիայի հետ ունի բարեկամական եւ ստրատեգիական հարաբերություններ եւ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը չէր կարող հաստատել այդ ինտերվենցիան եւ դրա համար էլ ՆԱՏՕ-ն առանց այդ կոնսենսուսի անվտանգության խորհրդում մտավ Կոսովո։ Սակայն հետագայում ՄԱԿ-ի անվտանգության խորհրդում նույնպես ձև գտան, որպեսզի այդ միջամտությունը լեգիտիմացնեն։ Եվ ՆԱՏՕ-ն մինչև հիմա Կոսովոյում ունի առաքելություն, խաղաղապահպան ուժեր։ Այնուհետև տեղի ունեցավ 2001 թվականի սեպտեմբերի 11-ը, որը նույնպես շատ հետաքրքիր էջ բացեց ՆԱՏՕ-ի պատմության մեջ։ ՆԱՏՕ-ի հիմք հանդիսացող Հյուսիսատլանտյան պայմանագրի ամենակարևոր հոդվածը դա այն է, որ եթե անդամներից մեկը ենթարկվի ագրեսիայի, գրոհի, մյուս բոլոր անդամները պետք է նրան պաշտպանեն։ Սեպտեմբերի 11-ը եղել է միակ դեպքը ՆԱՏՕ-ի պատմության մեջ, երբ այդ հոդվածը որոշակիորեն ակտիվացվել է։ Եվս մի դեպք է եղել 2012 թվականին, երբ Թուրքիան փորձեց Սիրիայի դեմ այդ հոդվածը ակտիվացնել, սակայն ՆԱՏՕ-ն պարզապես արեց քաղաքական հայտարարություն, երբ աջակցություն հայտնեց Թուրքիային, սակայն դա միևնույն հարթության վրա չէր կարող դրվել 2001 թվականին այդ հոդվածի ակտիվացման հետ, որից հետո
ՆԱՏՕ-ն Աֆղանստանում սկսեց որոշակի խաղաղության ամրապնդման զինվորական առաքելություն եւ մի շարք այլ առաքելություններ, օրինակ 2000-ական թվականներին ահաբեկչության հետ միասին ՆԱՏՕ-ի նպատակներից մեկը դարձավ նաեւ էներգետիկ անվտանգության ամրապնդումն ու պահպանությունը, որ ՆԱՏՕ-ի անդամ երկրները իրենց էներգետիկ կախվածությունը նվազեցնեին այն երկրներից, որոնք ցանկալի չէին, եւ այդ նավթամուղերի եւ գազամուղերի էներգետիկ անվտանգությունը ապահովեր։ Վերջին տարիներին ՆԱՏՕ-ն նույնիսկ հայտարարել է, որ իր նպատակների մեջ է նաեւ կիբեր պատերազմի դեմ պայքարը, իսկ ամենավերջերս տիեզերական տիեզերական հնարավոր պատերազմի դեմ պայքարը։ Սակայն տեղի ունեցան նաև այլ զարգացումներ գործընկերության առումով։ 70-ական թվականներին Խորհրդային Միության հետ արևմտյան պետությունները սկսեցին մի շարք բանակցություններ, որոնք հանգեցին այն բանին, որ ստեղծվեց ԵԱՀԿ-ն եւ կնքվեց Հելսինկյան ակտը։ Եվ դա որոշակիորեն թույլատրեց լարվածությունը մի կողմից ՆԱՏՕ-ի, մյուս կողմից Վարշավայի պակտի միջև։ Իսկ երբ Խորհրդային Միությունը փլուզվեց, դրանից հետո սկսվեց Հյուսիսատլանտյան համագործակցության խորհուրդը, որը 97 թվականին անվանվեց Եվրատլանտյան անվտանգության խորհրդի, որի անդամ է հանդիսանում նաև Հայաստանը, որի մասին մի քիչ ավելի ուշ կխոսենք։ Այդ խորհուրդը գործընկերություն հանուն խաղաղություն ծրագրի քաղաքական մարմինն է։ Այն միմյանց հետ համախմբում է մի կողմից ՆԱՏՕ-ի անդամ երկրներին եւ մյուս կողմից ՆԱՏՕ-ի գործընկերություն հանուն խաղաղության ծրագրի անդամ երկրներին, որոնց մեջ են մտնում Միջին Ասիայի, Հարավային Կովկասի պետությունները։ Իսկ նախկինում, երբ Խորհրդային Միությունը նոր էր փլուզվել, դրա մեջ էին մտնում այն բոլոր երկրները, որոնք հետագայում դարձան ՆԱՏՕ-ի անդամ, այսինքն Բալթյան երկրները եւ նախկին սոցիալիստական Արևելյան Եվրոպայի բոլոր երկրները։ Վերջին պետությունը, որը անդամակցեց ՆԱՏՕ-ին, դա Հյուսիսային Մակեդոնիան էր այս տարվա մարտին, ինչու այդ անդամակցությունը ուշացավ, դրա պատճառը Հյուսիսային Մակեդոնիայի անվան հետ կապված խնդիրներ եւ այն, որ Հունաստանը փաստորեն խոչընդոտում էր այդ անդամակցությանը, մինչեւ որ այդ երկու պետությունները հասան անվան վերաբերյալ համաձայնության։ Իսկ դրանից առաջ անդամ էին դարձել Ալբանիան, Խորվաթիան, Մոնտենեգրոն, ավելի վաղ Բալթյան պետությունները, Սլովենիան եւ Ռումինիան, Բուլղարիան եւ այլն։ Հետաքրքիր է նշել, որ եթե օրինակ այն ժամանակ, երբ Պորտուգալիան կամ Հունաստանը կամ նույնիսկ Հունգարիան, Չեխիան եւ Լեհաստանը դարձան ՆԱՏՕ-ի անդամ, այդ ժամանակ չկային որոշակի ստանդարտներ։ Շատ է քննարկվում այն հարցը, թե արդյոք այդ պետությունները իրենց թե տնտեսական եւ թե ժողովրդավարության եւ թե պաշտպանության ու անվտանգության ուժերի ստանդարտների զարգացման իմաստով համապատասխանում էին ՆԱՏՕ-ի ժամանակակից ստանդարտներին։ Դրա վերաբերյալ կան տարբեր կարծիքներ եւ այդ հարցի լուծման համար ՆԱՏՕ-ն սկսեց անդամակցության գործողությունների ծրագիր ֆորմատը։ Դա արդեն տեղի ունեցավ առաջին ալիքի Հունգարիայի, Հունաստանի, Չեխիայի ՆԱՏՕ-ին միանալուց հետո։ Եվ ՆԱՏՕ-ի անդամակցության տեխնացու բոլոր երկրները պետք է այդ ծրագրով անցնեին եւ որոշակիորեն բարձրացնեին իրենց անվտանգության պաշտպանության ուժերի ստանդարտները, նրանց փոխգործակցությունը ՆԱՏՕ-ի ուժերի հետ, ինչպես նաեւ մարդու իրավունքների եւ ժողովրդավարության մակարդակը, քանի որ ՆԱՏՕ-ն վերջին հաշվով միայն ռազմական կազմակերպություն չէ, այն ռազմաքաղաքական դաշինք է եւ ունի որոշակի պահանջներ ժողովրդավարության եւ մարդու իրավունքների հարցերում։ Օրինակ, պահանջներից մեկն է, որ պաշտպանության ուժերը շեշտը դրում է հատկապես պաշտպանության ուժերի վրա, սակայն ՆԱՏՕ-ն դիտարկում է նաեւ այլ ուժեր, օրինակ ոստիկանություն կամ արտակարգ իրավիճակների քաղաքացիական պաշտպանության ուժեր, պետք է լինեն քաղաքացիական վերահսկողության տակ եւ համապատասխանեն մարդու իրավունքների որոշակի ստանդարտների։ Ինչպես գիտենք, սա նույնպես հակասական է, հենց Թուրքիայի մեր հարևանի հետ կապված, քանի որ
Թուրքիան իրականում ՆԱՏՕ-ի համար միշտ եղել է խնդրահարույց պետություն, հատկապես վերջին տարիներին, քանի որ դա եղել է այն պետությունը, որը հաճախ շեղվել է ՆԱՏՕ-ի պահանջներից եւ ՆԱՏՕ-ի ստանդարտներից եւ մի քանի տարի առաջ տեղի ունեցավ մեծ ճգնաժամ ՆԱՏՕ-ի ներսում ամերիկա-թուրքական հարաբերությունների լարման հետևանքով։ Ինչ որ մի պահի ՆԱՏՕ-ն արդեն չբավարարվեց Եվրատլանտյան տարածաշրջանում իր դերով, քանի որ վերջին 20 տարում գլոբալիզացիայի հետ միաժամանակ սկսվեցին այլ մարտահրավերները միջազգային անվտանգության ասպարեզում, որոնք անմիջական ազդեցություն էին թողնում նաև ՆԱՏՕ-ի եւ ՆԱՏՕ-ի հարևանությամբ տեղակայված երկրների վրա։ Այդ իսկ պատճառով ՆԱՏՕ-ն օրինակ մասնակցեց Լիբիայում ռազմական գործողության եւ սկսեց մի շարք նոր գործընկերության ֆորմատներ ստեղծել։ Օրինակ, ՆԱՏՕ-ն ունի միջերկրածովյան երկխոսություն ֆորմատը, որին մասնակցում են 6 պետություն, այդ թվում Մարոկոն, Թունիսը, Իսրայելը, Հորդանանը, որի միջոցով փորձում է իր դերը ունենալ միջերկրածովյան տարածաշրջանում անվտանգության հաստատման գործում։ Ստամբուլի սամիթում, որը տեղի ունեցավ 2004 թվականի մայիսին, ՆԱՏՕ-ն ընդունեց մի նոր ֆորմատ, որը կոչվում է Իստանբուլի համագործակցության նախաձեռնություն, որտեղ համագործակցություն հաստատեց առայժմ 4 պետության հետ, որոնք են Բահրեյնը, Քուվեյթը, Արաբական Միացյալ Էմիրությունները եւ այդ ֆորմատին ցանկանում է անդամակցել նույնիսկ Սաուդյան Արաբիան, սակայն առայժմ դա տեղի չի ունեցել։ Եվ մի այլ ֆորմատ է ՆԱՏՕ-ի գործընկերությունը ընդհանրապես Եվրատլանտյան տարածաշրջանից դուրս գտնվող պետությունների հետ։ ՆԱՏՕ-ն ունի որոշակի գործընկերություն եւ երկխոսություն Ավստրալիայի, Նոր Զելանդիայի, Ճապոնիայի, Հարավային Կորեայի, Պակիստանի հետ։ Եվ նույնիսկ այնպիսի երկրներ կան, որոնց հետ որևէ ֆորմատավորված երկխոսություն չկա, սակայն կա որոշակի համագործակցություն։ Օրինակ Արգենտինան, քանի որ Արգենտինան մասնակցում է Կոսովոյում տեղակայված եւ ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող խաղաղապահ ուժերի շրջանակում։ Մեր տեսանկյունից իհարկե ամենակարևորը գործընկերություն համախաղաղության ծրագիրն է եւ Եվրատլանտյան գործընկերության համագործակցության խորհուրդը, որոնց անդամակցում է Հայաստանը եւ որի շրջանակներում կան համագործակցության բազմաթիվ ֆորմատներ, որոնց կարող ենք անդրադառնալ մեկ առ մեկ, դրանք համատեղելով Հայաստանի համագործակցությունը այդ ֆորմատներին։ ՆԱՏՕ-ի համագործակցությունը Հայաստանի հետ սկսվեց 1992 թվականին, երբ Հայաստանը դարձավ այդ Հյուսիսատլանտյան համագործակցության խորհրդի անդամ, որը վերանվանվեց 97 թվականին Եվրատլանտյան համագործակցության խորհուրդ եւ Հայաստանը կրկին անգամ դարձավ անդամ։ 94 թվականին Հայաստանը միացավ գործընկերություն համախաղաղության ծրագրին։ 2001 թվականից սկսվեց բավականին մեծ ակտիվացում Հայաստան-ՆԱՏՕ հարաբերություններում, Հայաստան ժամանեց ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղար Ռոբերտսոնը եւ Հայաստանը սկսեց ակտիվորեն դիտարկել ՆԱՏՕ-ի որոշակի ֆորմատներում իր համագործակցությունը։ Մինչ այդ Հայաստանը մասնակցում էր մի ֆորմատի, որը կոչվում էր IPP, International Partnership Plan, որը ընդհանրապես նշանակում էր, որ Հայաստանը որոշ սպաներ էր ուղարկում ՆԱՏՕ-ի վերապատրաստման դասընթացների, սակայն դա շատ տեխնիկական ու ցածր մակարդակ էր համագործակցության։ Իսկ 2002 թվականին միացավ PARP ծրագրին։ PARP-ը դա Planning and Review process-ն է, որը նշանակում է, որ Հայաստանը որոշակի տեղեկատվություն է տրամադրում ՆԱՏՕ-ին իր զինված ուժերի պլանավորման գործընթացի վերաբերյալ եւ այդ գործընթացի նպատակն է նաև ՆԱՏՕ-ի ուժերի հետ որոշակի փոխհամագործակցության հասնելը, որպեսզի նրանք կարողանան ենթադրենք խաղաղապահ գործողություններում համագործակցություն իրականացնել։ Ավելի ուշ Հայաստանը սկսեց եւ հյուրընկալել ՆԱՏՕ-ի զորավարությունները։ 2003 թվականին Հայաստանը առաջին անգամ հյուրընկալեց ՆԱՏՕ-ի
զորավարություն, ինչպես նաև ՆԱՏՕ-ի քաղաքական սեմինարներ, օրինակ 2001-ից 3 թվականներին հյուրընկալվեց ահաբեկչության հետ կապված սեմինար, հանրային դիվանագիտության հետ կապված տարբեր միջոցառումներ, ինչպես նաև օրինակ պաշտպանության ոլորտում տնտեսական հարցերի, ծախսերի հետ կապված միջոցառում մենք հյուրընկալեցինք։ 2004 թվականին Հայաստանը սկսեց մասնակցել Կոսովոյում ՆԱՏՕ-ի կողմից ղեկավարվող խաղաղության ամրապնդման ուղղված առաքելությունը։ Այս առաքելությունը շատ հետաքրքիր է, քանի որ երբ Կոսովոն միակողմանի անկախություն հայտարարեց 2008 թվականին, ի տարբերություն Վրաստանի ու Ադրբեջանի, որոնք իրենց ուժերը հետ քաշեցին այդ առաքելությունից, Հայաստանը կրկնապատկեց, 2 անգամ մեծացրեց իր խաղաղապահների թիվը։ 2004 թվականին Իստանբուլի գագաթնաժողովում 2 նոր ծրագիր ընդունվեց, մեկը ահաբեկչության դեմ գործողությունների ծրագիրը, մյուս կողմից պաշտպանության հաստատությունների ամրապնդման ուղղված ծրագիրը, եւ Հայաստանը այդ 2 ծրագրին էլ մասնակցություն է ցուցաբերել։ 2005 թվականը շատ կարևոր տարի էր Հայաստան-ՆԱՏՕ հարաբերություններում, քանի որ սկսվեց եւ հաստատվեց Հյուսիսատլանտյան խորհրդի կողմից անհատական գործողությունների ծրագիրը, IPEP-ը։ Ինչու է սա ավելի նոր աստիճան համեմատած նախորդ աստիճանների հետ, քանի որ սա ոչ միայն պաշտպանության ոլորտում բարեփոխումների ծրագիր է, այլև քաղաքական երկխոսություն է, այսինքն Հայաստանի արտգործնախարարը եւ պաշտպանության նախարարը կարող են հանդիպում ունենալ Հյուսիսատլանտյան խորհրդի հետ եւ նրանց ներկայացնել մեր քաղաքական գործընթացները, օրինակ ներկայացնել Արցախի հակամարտությունում տեղի ունեցող զարգացումները կամ ներքին քաղաքական զարգացումները, եւ սա շատ կարևոր է ՆԱՏՕ-ի կողմից Հայաստանի մասին ճիշտ պատկերացումներ ձևավորելու իմաստով։ ՆԱՏՕ-ն շատ կարևորում է նաեւ ահաբեկչության դեմ պայքարը եւ գործընկեր պետություններում մարդու իրավունքների եւ ժողովրդավարության մակարդակը։ Հետագայում Հայաստանը միացավ նաեւ այլ գործընթացների, օրինակ պաշտպանության կրթության ոլորտում ՆԱՏՕ-ի ընդունած ծրագրին 2008 թվականին եւ պաշտպանության ոլորտում բարեվարկության ամրապնդման ուղղված ծրագրին, ինչպես գիտենք, պաշտպանության նախարարությունում կա բարեվարկության եւ մարդու իրավունքների կենտրոն, որը նաեւ համապատասխանում է այդ ծրագրի նպատակներին։ Սակայն ինչքան էլ որ ՆԱՏՕ-ն ճկուն մեխանիզմ է եւ անդադ գործընկերության նոր ֆորմատներ է ստեղծում, որոնք ուղղված են այն բանին, որ գործընկեր պետությունների համագործակցությունը ՆԱՏՕ-ի հետ կանգ չառնի եւ չլճանա ինչ-որ մի աստիճանի վրա, այլ կարողանա նոր ձևերով եւ ժամանակի պահանջներին համապատասխան հարստանա, Հայաստանը իհարկե երբեք չի քննարկել ֆորմատներից մեկին միանալը։ Դա անդամակցության ուղղված գործողությունների ծրագիրն է, որին վաղուց ի վեր միացել է մեր հարևան Վրաստանը, եւ դրա պատճառը շատ պարզ է, որովհետեւ ի տարբերություն Վրաստանի կամ նախկինում Բալթյան պետությունների կամ ներկայումս Ուկրաինայի, Հայաստանը երբեք չի ունեցել ՆԱՏՕ-ին անդամակցելու նպատակ, որը իհարկե հասկանալի է մեր աշխարհաքաղաքական իրավիճակում, եւ մենք պարզապես փորձել ենք ՆԱՏՕ-ին հետ համագործակցության ակտիվացման միջոցով բազմազանեցնել մեր պաշտպանության եւ անվտանգության ոլորտում համագործակցությունը եւ բալանսավորել մի կողմից Ռուսաստանի հավաքական անվտանգության պայմանագրի եւ Իրանի հետ եւ մյուս կողմից ՆԱՏՕ-ի եւ որոշակի արևմտյան երկրների հետ, օրինակ Միացյալ Նահանգների երկկողմ համագործակցության միջոցով։ Այստեղ շատ կցանկանայի նշել, որ ՆԱՏՕ-Հայաստան հարաբերություններում որոշակի արմատական փոփոխություններ տեղի ունեցան 2001 թվականից սկսած, քանի որ ՆԱՏՕ-ում Հայաստանի մասին կային բավականին բացասական ընկալումներ եւ Հայաստանում ՆԱՏՕ-ի մասին կային բավականին նեգատիվ ընկալումներ, Հայաստանում ՆԱՏՕ-ն ընկալվում էր որպես միանշանակորեն Թուրքիայի հետ ասոցիացվող, այսինքն քանի որ Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ էր, Հայաստանի լայն քաղաքացիական շրջանակները գտնում էին, որ ուրեմն ՆԱՏՕ-ն թշնամական բլոկ է։ Նույն կերպ ՆԱՏՕ-ի կենտրոնակայանում
համարվում էր, որ Հայաստանը միանշանակորեն պրոռուսական մի պետություն է, որը որևէ հետաքրություն չունի ՆԱՏՕ-ի հետ համագործակցություն զարգացնելու։ Սակայն 2001 թվականից սկսած Հայաստանի ակտիվությունը գործընկերություն համախաղության ծրագրում անհամեմատ աճեց եւ այդ փոխադարձ կարծրատիպերը աստիճանաբար սկսեցին նվազել եւ կարծում եմ, որ հիմա ՆԱՏՕ-ի իմիջը Հայաստանում այդքան բացասական չէ, նույնիսկ բավականին նեյտրալ իմիջ է։ Եվ այստեղ չեմ կարող չնշել մի շատ կարևոր իրադարձություն, որին ես անձամբ ականատես եմ եղել, երբ 2004 թվականին Ռամիլ Սաֆարովը սպանեց Գուրգեն Մարգարյանին, դա տեղի ունեցավ Բուդապեշտում ՆԱՏՕ-ի գործընկերություն համախաղության ծրագրի շրջանակներում իրականացվող անգլերենի դասընթացի ընթացքում։ Այդ նույն ժամանակ ՆԱՏՕ-ն զորավարություն էր կազմակերպում Բաքվում, եւ ադրբեջանցիները մի կողմից փորձում էին ամեն կերպ խոչընդոտել հայ սպաների մասնակցությունը Բաքվում տեղի ունենալիք զորավարությանը, մյուս կողմից փորձում էին ներկայացնել, որ Սաֆարովի սպանությունը իրականում դա սովորական հանցագործություն էր, այլ ոչ թե քաղաքական էթնիկ ատելության մի դրսևորում։ Եվ այդ տարիներին մեր առաքելությունում պետք էր լուրջ աշխատանք տանել, որպեսզի ՆԱՏՕ-ի քաղաքական եւ ռազմական մասնաճյուղերին բացատրել, որ դա սովորական հանցագործություն չէր եւ փաստերով ցույց տալ, թե ինչպես է ադրբեջանական կողմը խոչընդոտում հայկական սպաների մասնակցությունը ՆԱՏՕ-ի զորավարությանը, որը ՆԱՏՕ-ի գործընկերություն համախաղության ծրագրի սկզբունքներին դեմ էր, քանի որ դեմ էր ներառականություն ամենակարևոր սկզբունքին։ Եվ ամիսների աշխատանքի շնորհիվ ՆԱՏՕ-ն կայացրեց շատ աննախադեպ եւ նույնիսկ Հայաստանի համար անսպասելի որոշում։ Զորավարության բացման օրը, սեպտեմբերի 13-ին 2004 թվականի, երբ արդեն բարձրաստիճան հյուրերը 40-ից ավելի երկրների Բաքվում էին եւ երբ արդեն մի քանի միլիոն եվրո էր ծախսվել այդ զորավարության կազմակերպման վրա, քանի որ զորավարությունից առաջ տեղի են ունենում պլանավորման կոնֆերանսներ, ՆԱՏՕ-ի գլխավոր քարտուղարը եւ Եվրոպայում զինված ուժերի հրամանատարը շատ անսպասելի որոշում կայացրեցին չեղարկել Բաքվում ՆԱՏՕ-ի զորավարությունը եւ իրենք պարզ արտահայտեցին, որ դա պայմանավորված էր Հայաստանի հանդեպ ոչ ներառական մոտեցմանը եւ կարծում եմ, որ այս որոշումը ՆԱՏՕ-ի շատ կարեւոր էր, քանի որ մենք հասկացանք, որ ամեն ինչ չէ, որ նավթով է պայմանավորված, ամեն ինչ չէ, որ չոր շահերով է պայմանավորված, որ ՆԱՏՕ-ն որոշակիորեն ունի արժեհամակարգ եւ երբ այդ արժեհամակարգի կարմիր սահմանները անցնում են, ՆԱՏՕ-ն կարող է այդպիսի շատ վճռական որոշում ընդունել։